գրող չույն իմ շատ սիրելի հավատարիմ հետևորդներ, այսօր մեկ միասին կպատրաստենք նրբաբլիթի մի չուկ, մեզ հարկավոր է աղացած միս, սող, սխտոր, համե, կարակ, մի փոքր ձետ, համեմունքներից ես կօգտագործեմ սև և սպիտակ աղացած պղպեղ, մաշկանկույս և կոճապղպեղ, իհարկե չմոռանալով աղը։ Սիրելիներ, այս միջուկը ես անվանում եմ ունիվերսալ միջուկ, որովհետև այն օգտագործում եմ բազմաթիվ ճաշատեսակների մեջ, օրինակ լցոնում եմ պոմիդորները եփում ջեռոցի մեջ, օրինակ բյորեկներ եմ պատրաստում և շատ ու շատ բաղադրատոմսեր, հետո դուք կիմանաք դրանց մասին։ Ահա ես արդեն աղացի սոխը և հիմա թավայի մեջ դրեցի կարակը և մի փոքր ձետ։ Կարակը հալվելուց հետո ես լցնում եմ արդեն աղացած սոխը, մի փոքր աղ ավելացնեմ և կթողնեմ, որ քիչ տապակվի կարակի և ձետի մեջ։ Սիրելիներ, ուզում եմ հիշեցնել, որ դուք կարող եք բաժանորդագրվել Իմալիքին, եթե հավանում եք տեսանյութերը, կարող եք սեղմեք լայք, սեղմելով զանգակոճակի վրա դուք կստանաք իմ նոր և համեղ բաղադրատոմսերի ծանուցումները։ Ահա ես լցրեցի աղը սոխի վրա, մի փոքր եփվելուց հետո ես հիմա կավելացնեմ արդեն միսը, խառնեմ, գրեթե պատրաստ է, արդեն ավելացնում եմ միսը, մի փոքր տարածեմ թավայի մեջ և հակում կափարիչը և կթողնեմ, որ եփվի, ուշադրություն դարձրեք, որ ջուր չավելացրեցի, ինքը եփվի իր, նայեք, իր ջրի մեջ, ահա, մի քանի րոպե թող եփվի։ Սիրելիներ, ուզում եմ ասել, որ նրբաբլիթների բաղադրատոմսը մի քանի օրից կլինի նորից իմ ալիքում յութուբյան։ Ահա տեսեք, ես սխտորները առանց կտրատելու այսպես ուղղակի դրեցի մեջը, որպեսի իր անուշ համը և բույրը թողնի մասային մեջ։ Ահա ես լցնում եմ համեմունքները, ինչպես ասեցի արդեն տեսանյութի սկզբում, սա արդեն կոճապղպեղն է, ահա, և, ահա, ոհ, ինչ անուշ բույր է տարածվել այս պահին իմ խոհանոցում, նույնիսկ չեք էլ պատկերացնի, թե այս համեմունքները ինչպես են զարդարում աղացած մսին։ Խառնեմ, գրեթե պատրաստ է, նայեք հիմա արդեն ջուրն էլ գոլորշացավ, ահա, ես հիմա կդնեմ կանաչին, որը որ չեմ կտրատում, այսպես մի փոքրիկ փունջով դնում եմ թավայի մեջ, ահա, կծածկեմ կափարիչը և ինք ամբողջ իր հոտն ու համը թողնում է նորից մսի մեջ։ Ահա, հիմա ես կհանեմ սխտորները, այս մեկը շատ անկարգ է, այս մի սխտորը, և կհանեմ նաև կանաչին, ահա, թողնեմ մի քանի րոպե, որ մի փոքր այս բխբճակները գոլորշիացվեն, ապա մի քանի րոպե թող ինքը բովի տապակվի այսպես ասած կարակի մեջ, և գրեթե պատրաստ է։ Սիրելիներ, ուզում եմ ասել, որ պետք է մենք առողջ ծնվենք,
ես մաղթում եմ, որ երկար ապրենք, ես ձեզ հիմա հրաժեշտ եմ տալիս և ասում եմ, որ անպայման կհանդիպենք, ցտեսություն, առողջ եղեք, բաչիկներ բոլորին։